մարին, ձեր հանդեսին մասնակ ձելու։ Եկել ենք, որ դուք ձեզ ուրախ լինեք, երկել ենք, բարենք, ուրախանան։ Բերել ենք ձեզ նվերներ, արևոտ ձմեր, ջունոտ ամար, ասխազարդ ձերեք ու գիշեր պայծան։ Դեպուտատ, պարոն Սերգեյ Ադումյանը նույնպես հնարավորել է ձեր բոլորի նոր տարի ու սուրբ ծնունդը և ասենք ինքը փոքրիկների միջև 4 դասարանի աշակերտների համար փոքրիկ նվերներ է ուղարկել, որը այսօր մենք անվանման կհառնենք։ Շնորհակալություն իրեն, հովիտագործներին հաջողություն է ձեզ և բոլորի առողջությունը հաջողություն նոր տարի։ Շնորհակալություն ձեզ, որ ցանկանում առողջություն հաջողություն։